Այս տարի ունենք շատ հագեցած ծրագիր, ճանաչված հյուրեր, թե ժյուրիի կազմում, թե այլ գործընկերներ, ովքեր որոշել են ներկա գտնվել, եւ սիրով պետք է ասեմ, որ Ոսկե Ծիրան Երևանյան կինոփառատոնը համաշխարհային կինոպրոդյուսերների ասոցիացիայի ֆեդերացիայի կողմից պաշտոնապես 5000 աշխարհում գոյություն ունեցող կինոփառատոներից մենք ընդգրկվել ենք լավագույն 50-ի մեջ։ Արդեն 23 տարի Երևանյան Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը համախմբում է հայ եւ արտասահմանյան կինոարտիստների եւ կինոսերների, միավորելով մեկ ընդհանուր գաղափարի շուրջ։ Այս տարվա հանդիսավոր մեկնարկը տրվեց Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ 23-րդ փառատոնը Ոսկե Ծիրան հայտարարել բացված։ 5 տարի անընդմեջ հանրահայտ կինոփառատոնի գլխավոր հովանավորն է Երևանի քաղաքապետարանը, որը մեծապես կարևորում է դրա դերը մայրաքաղաքի կրթամշակութային կյանքի զարգացման գործում։ Փառատոնն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության աջակցությամբ։ Ոսկե Ծիրան կինոփառատոնին այս տարի ներկայացվել է շուրջ 600 հայտ աշխարհի 90 երկրից, որոնցից ընտրվել են լավագույն 90 ֆիլմերը 40 երկրից։ Շատ ուրախ ենք, որ մեկնարկեց, շատ բարձր ներկայացուցչական մակարդակով, հարյուրավոր հյուրերով արտասահմանից, լավագույն արվեստագետներով ամբողջ աշխարհից եւ հուսանք, որ այդ նշած զողը, որ ժամանակին ստացել ենք մեր համահիմնադիրներից, շարունակում ենք բարձր պահել, ինչպես նաեւ ընդհանրապես Հայաստանի եւ մայրաքաղաք Երևանի մշակութային պատիվը։ Մրցութային ծրագրերի գլխավոր ժյուրիների կազմում են ժամանակակից կինոյի վառ ներկայացուցիչներ Ջեսիկա Հաուսներն ու Մահմուդ Քալարին։ Երևանյան կինոտոնի ընթացքում ելույթով հանդես կգա նաև աշխարհահռչակ երաժիշտ Իբրահիմ Մալուֆը։ Դե իսկ Ոսկե Ծիրան 2026-ի հատուկ հյուրն է ֆրանսահայ անվանի դերասան եւ դրամատուրգ Սիմոն Աբգարյանը։ Պետք է մեր պատմությունը հասկանանք, մեր մշակույթը, մեր բայկարը, արդեն մշակույթը մեր բայկարի հետ է խրջված։ Ինչ ասեմ, հայերեն լեզվով ֆիլմեր անենք, դուրս անենք, այլասերը թողնեն մեր արվեստը, մեր դահանները։ Կինոփառատոնի պաշտոնական բացումը կայացավ կինոռեժիսոր Թամարա Ստեփանյանի «Արտոյի երկիրը» ֆիլմի ցուցադրությամբ։ Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը հայ հանդիսատեսին հնարավորություն կտա ծանոթանալու հայ եւ համաշխարհային ֆիլմերին։ Այն կշարունակվի եւս մեկ շաբաթ եւ կեզրափակվի հուլիսի 19-ին։